Ասեմ, որ շատ նորմալ եմ վերաբերվում բոլոր քննադատություններին, շատ նորմալ։ Ասեմ, որ շարունակում եմ նույնը պնդել, բայց այլ ձևակերպմամբ։ Իմ ի սկզբանե ընտրված բառը եղել էր, որը նույնպես չեմ համարում, որ դիպուկ բառ էր, եղել էր իզգոյ բառը, որին հենց փոխարինող բառ հայերենում չկա, եւ ինձ դալիճից ուղակի հուշեցին, որ դրան փոխարինում է վտարանդի բառը, եւ ես շարունակեցի վտարանդի բառով ձևակերպել իմ միտքը, սակայն շատ ավելի իմ միտքը ասելիք ուղված էր մեկուսացված լինելուն, հա, ոչ թե վտարանդի լինելուն, հա, ես ընդունում եմ բոլոր այն մեկնաբանությունները, մեղադրանքները, որ հնչում են իմ հասցեին եւ իմ ասացի հասցեին, բայց սակայն իմ ասելիքը հետեւյալ է, որ փոքրիչ պետք է մեկուսացված լինեն եւ բացատրեմ ինչու, որովհետեւ չի կարելի վերցնել ուղղակի, հա, հանրային վայրերում պրոպագանդել ծխախոտը, նստել հարմար կոմֆորտ բասկաթորին ծխել, եւ հետո ուղղակի մեր սերուններից, մեր երեխաներից հենց ծխողը ինքը իր երեխային ասի, «Քաջան, ծխելը շատ վատ բան է, մի ծխի»։ Նախ եւ առաջ ինքը իր տան մեջ պետք է լինի մեկուսացված ծխելու ընթացքում, պետք է դուրս գա, գոնե պատշգամբում ծխի, եւ չպետք է իր երեխային ներկայությամբ բազմոցին նստած ֆիլմ դիտի եւ ծխի, որովհետեւ ու հետո ասի իր երեխային, որ «Տղա ջան, ծխելը լավ բան չի, մի ծխի»։ Պետք է պարզապես չգիտեմ Անգլիայի փորձը ինչպես է, բայց ասելիքս դա էր, ընդամենը 24 ժամ կամ ավել ապահովեցի Facebook-ում ինչ որ իրարանցում, որը որ ընդունում եմ։ Բնականաբար հանրային մարդ, հանրային կարծիք հնչեցնել պետք է նաև ընդունի այսպիսի ռեակցիա հանրության կողմից։ Այսքան բառներ անհաջող ընտրված։ Բառը, բառը, նախ ասեմ, որ իզգոյ բառն էլ ես ինձ վրա ճիշտ է օրինակը բերեցի, բայց շատ ավելի տեղին էր մեկուսացած բառը, որը այդ պահին ուղղակի մտքից չեկավ։ Դուք չեք ծխում, պարոն Հակոբյան։ Ես երբեմն ծխում եմ, երբեմն, շատ քիչ, երբ որ երեկոյան, ի դեպ ասեմ, դա նույնպես ես զգացել եմ, որ եթե ես հիմա Հայաստանում, Երևանում գտնում եմ մի ինչ-որ սրճանում, որտեղ ծխել չի կարելի, ես երբեք դուրս չեմ գալիս, դրսում չեմ ծխում, բայց եթե ես նստած եմ մի տեղ, որտեղ կարելի է ծխել, եւ ես հա գինի եմ խմում, ուզում եմ մի հատիկ ծխեմ, բայց եթե այդ վայրում ծխել չի կարելի, ես գինի խմեմ, չխմեմ, միևնույն է դուրս չեմ գա, դուրս դրսում ծխեմ, այնպես որ իսկ երեխաները ներկայացնում ձեր երեխաները։ Ոչ, ոչ, ես ասացի, ես տանը չեմ ծխում, աշխատանքի վայրում չեմ ծխում, ցերեկով, ցերեկվա լույսի տակ ես չեմ ծխում, մենակ չեմ ծխում, իմ միակ ծխելու տեղը դա ընկերների հետ շրջապատում, ինչ-որ սրճանում նստել, որտեղ որ թույլատրվում է ծխելը, հուսամ շուտով այդ սրճանում չեն թույլատրվի, և ես գրեթե չեմ ծխել։ Կախվածություն չունեմ ամեն դեպքում ծխախոտից, բայց ինձ նույնպես համարում եմ այսօրվա տրենդի լեզվով ասած, ինչպես Facebook-ն է սիրում ասել, վտարանդի, ինչը իրականում ոչ թե վտարանդի, այլ մեկուսացած։ Ինձ նույնպես համարում եմ մեկուսացած, երբ որ դուրս եմ գալիս դրսում ծխելու։ Պարոն Հակոբյան, խոշոր հարկատուների ցանկում ամեն անգամ մենք տեսնում ենք ծխախոտ տարտարող հայկական ընկերությանը, հա, դուք այս տնտեսական խնդրի չի առաջացնի այս որոշումը, որը փառապես… Ես որքանով որ տեղյակ եմ, այդ ընկերությունները շատ խոշոր արտահանումներ ունեն, եւ ավելի լավ կլինի, որպեսզի նրանք իրենց արտահանումը մեծացնեն։ Ինչ վերաբերում է այստեղ, բնականաբար ծխախոտի վաճառքը չի արգելվելու, վաճառվելու է պարզապես տեղերն են սահմանափակ լինելու, գովազդը պետք է կարգավորվի։ Գների հետ կապված փոփոխություն կլինի։ Գները ամբողջ աշխարհում, ծխախոտի գները տարեց տարի բարձրանում են, եւ դա նորմալ եմ համարում։ Հայաստանում էլ կլինի այդ ընթացքը։ Չգիտեմ կլինի թե չէ, ես ինքս կցանկանամ, որ ծխախոտի գինը տարեց տարի բարձրանա։